Ես նորից բարձր գոչեցի, որ այլևս չունեմ կորցնելու բան։ Հաջորդ րոպեին ես կորցրի քեզ։ Ես ասացի, որ աչքերս ցամաքել են ու ես այլևս չեմ լալիս։ Ես խորտակվեցի արցունքներիս հորդանուտը։ Ասացի, որ այլևս չեմ վախենում ոչնչից։ Ես վախեցա հանկարծակի միացող թայնիկի ձայնից։ Եվ այս բառերը, որ մշտապես ժխտվում են իրենք իրենց, և իմ կյանքը, որ փորձադաշտ է դարձել, ինձ դարձրել են լուռ ու լռակյաց։ Ես լռում եմ, երբ չեմ վախենում, երբ ուժեղ եմ, երբ երջանիկ եմ, երբ մեռած եմ։ Ես լռում եմ,